ребята, скажем, какой скоро праздник? Ուսուցչի աշխատանքը բոլոր ժամանակներում եղել է հարգված և պահանջված։ Ոչինչ երբեք չի կարող փոխարինել ուսուցիչ դաստիարակին, նրա մանկավարժական վարպետությանը, կուլտուրան և հեղինակությանը։ Ուսուցչի հաջողությունը մեծապես պայմանավորված է նրա մասնագիտական որակներով։ Գաղտնիք չէ, որ այն ամենը, ինչ նա տալիս է տարիների ընթացքում իր աշակերտներին, գնահատվում է և ի վերջո փոխհատուցվում ինչ-որ ձևով։ Հարկ է նշել, որ օրերս Վրաստանի կրթության և գիտության նախարարության կողմից վաստակավոր ուսուցչի կոչման արժանացավ Նինոց Մինդայի թիվ 1 հայկական դպրոցի վաստակաշատ ուսուցչուհի Օֆելիա Ղասլյանը, ով երկար տարիներ դասավանդում է ռուսերեն լեզու։ Хочу выразить благодарность Министерству образования и науки Грузии, ресурс-центру города Нинос Минды за высокую оценку моего труда, моей работы. Хотя я говорила и повторяю, что я не то, что выполняю свою работу, я люблю свою работу, своих детей. И я премного благодарна за то, что они оценили мое отношение к детям, к школе, к учебе, к воспитанию детей и присвоили мне звание заслуженного учителя Грузии. Նշենք, որ 1999 թվականին Վրաստանի կրթության և գիտության նախարարության կողմից Օֆելիա Ղասլյանն արժանացել էր Վրաստանի տարվա լավագույն մանկավարժ կոչմանը։ Չկա ավելի բարդ և միաժամանակ պատվաբեր գործ, քան մատաղ սերունդ կրթելն ու դաստիարակելը։ Ուստի ցանկանանք Օֆելիա խորհրդնային քաջ առողջություն, անսպառ ուժ և համբերություն հետագա աշխատանքային գործունեությունում։